Բարի առավոտ։ Օրդ բանին սկսեց իր աշխատանքը 21 TV-ի եթերում տաղավարում Լիան ու Սուրենն եւ բնականաբար այն լավ տրամադրությունը, որ առավոտից ունենք մենք։ Բարի լույս բոլորին, ես իմ հաշվարկը ամեն օր որոշել եմ ապահովել, այսօր փետրվարի 2-ն է, փետրվարը շատ արագ է անցնում, շատ կարճ է, կարճ են օրերը, 26 օր, եւ շուտով մոտենում է գարունը, ոչ, շուտով մոտենում է սիրոտոնը, իսկ մենք ինչ ենք հորդորում մարդկանց հեռուստաէկրաններից, որ սիրեն միմյանց, սեր փոխանցեն, սեր տանան եւ լինեն երջանիկ։ Անպայման, սեր փոխանցելու մի հրաշալի կարճ ու գեղեցիկ միջոց կա, Պարպեցի 4-ասցեում տեղակայված Enjoy, ընտեղ սիրով ձեզ համար կպատրաստեն նախաճաշ, ճաշ, ընթրիկ, սուրճ, թե ինչ-որ նախընտրում եք, և ձեզ սիրով էլ կընդունեն ու կճանապարհեն։ Եվ ես ունեմ իմ առաջարկ մեթոդը, ինչպես կարող եք ձեր սերը արտահայտել մեզ, այդ օրվա եթերի, YouTube-յան, հա, տեսանյութի տակ թողնել դրական սիրառատ մեկնաբանություններ, ես խոստանում եմ, որ կլինենք հետևողական և կհայտնենք մեր շնորհակալությունը հաջորդ եթերում։ Այո, կա մի քանի 100,000 դոլար ուղակի բերեք, թողեք հեռուստատեսության դիմաց, վրան նշեք իմ անունը, ես մեծ սիրով այն կընդունեմ։ Խնդրեմ, էլի սերը վերազեցին առու ծախի։ Չէ, սիրո դրսևորման մի ձև է։ Սիրո դրսևորման մի ձև ջան, ուր է շոկոլադը։ Շարունակելով մեր առավոտյան ծրագիրը, չենք մոռանում, որ սերը լավ է, ժպիտը լավ է, երաժշտություն ու դրամատրությունը լավ են, բայց եթե չկա առողջություն, ոչինչ քաշքին չի երևում և կիսատ է մնում այդ ամենը, դրա համար ես առաջարկում եմ հետևողական լինեք ձեր առողջությանը, հատկապես եթե դա կարելի է ապահովել տանը ժողովրդական մեթոդներով, բնական և փորձված մեթոդներով։ Եվ այժմ եթերը տրամադրում ենք բժշկական գիտությունների դոկտոր Աշոտ Աշոտյանին, խնդրեմ։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, այսօր կխոսեմ բնության մեջ հզորագույն բույսերից մեկի մասին, որը կոչվում է օշինդր։ Օշինդր դառը, Պալին, Գորկի, Արտեմիզիա աբստենցիում, Արտեմիզիա հունարեն նշանակում է առողջություն, Արտեմիզա առողջություն, իսկ աբստենցիում նշանակում է անդուր, ինչի համար անդուր, որովհետև օշինդրը աշխարի ամենադառը բույսերից մեկն է և խմելը այդքան էլ հաճելի չէ, այդ իսկ պատճառով կոչվում է այդպես։ Բայց նա հանդիսանում է շատ, շատ հզոր բուժական հատկություններ ունեցող բուրդ։ Մոլախոտ է ճանապարհի կողերին ամբողջ ամառը, երբ որ դուք մեքենայով եք գնում, ոտքով եք գնում, այգիներում, մարգագետիներում, ցանցերում ամենուր օշինդրն է, ժողովուրդը ասում է յամշան ավել, և չորանալուց կապ են անում գյուղացիները, այդ փայտը խրում են այդ կապոցի հետևը և բակերը դրանով ավլում են, այդ իսկ պատճառով յամշան ավել են ասում դրան, գյուղացիները անպայման ճանաչում են, հարգելի բարեկամներ ունի շատ հզոր բուժական հատկություններ և օգտագործվել է անհիշելի ժամանակներից բազմաթիվ ազգերի բժշկության մեջ, ընդունված է նաև օֆիցիալ մոտավորապես 50 երկրներում, որոնք պաշտոնապես օգտագործում են այդ բույսը բժշկության մեջ։ Հիմա ավելի շատ, քանի որ ի հայտ են եկել օշինդրի հակակաղցկեղային ազդեցությունը, և որպես հակակաղցկեղային միջոց նա ներառված է քաղցկեղի դեմ ուղված բազմաթիվ դեղորակների կազմում։ Ինչ հատկություններ ունի, հա, ասեմ, որ եթե դուք եք քաղում, ապա գլխամասերից մի 30, ամենաշատը 40 սանտիմետրի վրա կտրում եք մանգաղով կամ մկրատով, մի քաղեք գերանդիով, մի հանեք արմատներով, չի կարելի, դուք փչացնում եք բույսը, հանում եք, չորացնում եք, պիտաներության ժամկետը, եթե նորմալ այդ բոլորը կատարեք, մինչև 3-4 տարի կարող եք օգտագործել չորացնելուց և 4-տեղ պահելուց հետո։ ունի միզամուղ, լեղամուղ, քարամուղ,
Taștana carcavoroh, vortamoh, germa icetanoh, tsava hangestatanoh, hazor hakanehic, hatkutuner. Unii noi vă setting, haka cancerogen, haka castgerain, andic anume, hazor, haka oxidant nerit, meca, vora paikarme, naev, azat radical nerit, dem, oșindere, care octagortel, iepuki, turmi, voke turmi, zevov, care au dănel tarciosner, hamel, iev, ait catinere, voke turmi, octagortel, octagortumen, bolorte saki, ericamain, hivanduciuneri depcum, vorpes, hazar, mizamog miciot, ain maxume, ahtahanume, ericamnere, dar tume. Երիկամների ավազանի աշխատանքին միզագոյացման ունի լեղամուխ հատկություն, դատարկում է լեղապարկը, կանգնավորում է նրա աշխատանքը, կրճատում է մետաթաթ լիարդը չափերով, աղեստամոքսային համակարգի համար բուժում է ինչպես գերթթվային, այնպես էլ թերթթվային gastritnera, հանդիսանում է հզոր հականեխիչ, նրա թուրմով եւ եփուկով, կարելի է թրշոցներ դնել խոցերի վրա մաշկային, թրմակոսի վրա թաց եւ չոր էկզեմաների վրա եւ այլը որպես հականեխիչ միջոց, բզուկների, չիբանների, ինչպես նաեւ լվացումներ բերանի խորոչի եւ մեր հեշտոցային լվացումներ բորբոքային գործընթացների կանանց սպիտակաթորանքը վերացնելու, ունի հզոր արյունական հատկություն օշինդերը, որը օգտագործում է տարբեր օրգանների արյունահոսությունների ժամանակ, լավ արդյունք է տալիս նաև որպես մարտահրավերության ժամանակ ջերմը իջեցնող, ցավը հանգստացնող, լնդախտի ժամանակ ողողումների ձևով բերանի խորոչը, գլխի լվացումների ժամանակ նրանով թուրմով եփուկով գլուխը լվանալիս կանխում է մազաթափությունը, վերացնում է մազերի ճարպոտությունը, այն հանդիսանում է հզոր միջոց հարբածությունից դուրս գալու կամ օշինդրի եփուկը օգտագործելուց հետո ալկոհոլը գրեթե խմողի վրա չի ազդում, նրանով բուժում են նաև ալկոհոլիզմը, բարեբախտաբար ոչ թե ցավոք սրտի, ցավոք այն է, որ հիվանդ է տվյալ անձը, բայց լավ այն է, որ կարողանում են այդ օշինդրով կատարել բուժում, օգտագործում են ռեմատիզմի, պոդագրայի, հոդացավերի տարբեր բնույթի, գլխացավի, օգտագործում են նաև միզապարկի խիստ բորբոքումների, ցիստիտների ժամանակ քրոնիկական ցիստիտ բուժելը բավականին դժվար գործընթաց է, եւ ավանդական եւ ոչ ավանդական մեթոդներով օշինդերը տալիս է շատ լավ արդյունք, օշինդերով կարել է նաև դնել լոգանքներ ոտքերի տհաչոտի, ներողություն եմ խնդրում նաև բերանի տհաչոտի ժամանակ կատարել ողողումներ եւ այլը, հարգելի բարեկամներ, երկար կարել է խոսել օշինդերի մասին, դեզ առողջություն եմ ցանկանում, մինչ նոր հանդիպում, օշինդերը կարող եք գնել դեղատներից, վաճառում են բոլոր դեղատներում, եւ ամռան ընթացքում կարող եք հավաքել, ասեցի նրա տարբեր անունները, գյուղացիները ճանաչում են, ժողովուրդը ճանաչում են, այնպես որ կարող եք օգտվել, կարող եք օգտվել նաեւ իմ գրքերից, մեռածից տալով, եւ կոչվում է մեկը ալկամա, մյուսը բժշկարան, հիանալի գրքերն են, այսպիսի գրքեր դուք ոչ մի տեղ չկարող տեսնել նույնիսկ,
ներառված են բազմաթիվ հիվանդություններ, նրանց բուժումները ժողովրդական բժշկության մեթոդներով, որոնք անվնաս են օրգանիզմի համար ընդունելի, եթե հարցեր ունեք, կարող եք ինձ դիմել, իմ հեռախոսը համարով, որը դուք տեսնում եք այդեղ գրված, թեմային վերաբերվող, խնդրեմ, իսկ բուժվելու կամ գրքերը ձեռք բերելու համար կարող եք դիմել և գալ Պուշկինի 38 հաստը, ցտեսություն, առողջություն։ Դե ինչ, մենք տաղավարում ենք եւս մեկ անգամ բարի առավոտ ասում բոլորին եւ տաղավարում են նաեւ մեր հյուրը, ում այս պահին արդեն շտապում ենք ներկայացնել։ Տաղավարում է երգիչ եւ կարող եմ արդեն ասել նաեւ դերասան, որովհետեւ ես այս արտիստի հետ դեր եմ խաղացել սիտկոմում, Տիգրանը Պետրոսյան, մեր լավ ընկեր, բարի լույս։ Բարի առավոտ Տիգրան, ոնց եք։ Լավ, դուք ինչպես եք։ Էх, Տիգրան ջան, դարդերն ա պատմում։ Տիգրան ջան, մի քիչ պատմի քո մասին, լավ, երգիչ, դերասան ու ես 22 տարեկան եմ, սովորում եմ Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում, ժող վոկալ բաժնում։ Քալերը սկսել եմ 17 թվականից, առաջի տեսահոլովակը եղել է 2017-ին, ու վերջի տեսահոլովակը եղել է մոտ 2 ամիս առաջ, խաղացել եմ 2 սիտքոմում, որը հիմա նոր պրեմիերա ա եղել Կորած Փեսան, կարող եք դիտել ու այդպես։ Պաստորը երիտասարդ տաղանդավոր, հա, դերասան եւ երգիչ, հա։ Ինձ հետաքրքիր են, որքանով է հագեցած քո օրվա գրաֆիկը եւ ինչպես ես կարողանում կարգավորել այն։ Օրինակ, որ արթնանում ես, առաջին գործողությունը որն է, որ անում ես։ Դե, մարտնելուց առաջի գործողությունը մտլվացվել, հասկանալ օրվա գրաֆիկը ինչ ունեմ անելու, ու սկսել այդ գործերը անել։ Հեռախոսը մեծ տեղ է գրավում քո առօրյայում, թե ոչ։ Չէ, չի գրավում։ Ինչու՞։ Դե, աշխատում եմ ավելի շատ չօգտվել հեռախոսից։ Իսկ սոցհարթակներում ակտիվություն։ Չէ, ակտիվ չեմ։ Ինչու՞։ Չեմ սիրում։ Մարդիկ կան, ովքեր չեն հասկանում, գլուխ չեն դնում, դրա համար չեն սիրում։ Չէ, հասկանում եմ, ուղղակի չեմ սիրում։ Չես սիրում, բայց չես կարծում։ Ավելի շոշափելի գործերով զբաղվում։ Իսկ նկատում եմ, չես կարծում, որ դա անհրաժեշտ է քո ընդրաստ մասնագիտության եւ աշխատանքային ճանապարհի մեջ։ Դե կարծում եմ, եթե դիտարկենք որպես սեռական տեսանկյունից տղա աղջիկ, տղան չի կարա էլի առավոտ ինչ ուտում ա նկարի, որ շոփում գնացել ա, ինչ ա առնի, մոտ նկարի իրան ցույց տա, դրա համար ճիշտ չեմ համարում, էլի։ Ես ուզում եմ հասկանալ այդ վատը, որ մի բան նկարում եմ, որ ես եմ պատրաստ սիրուն ու համեմ։ Ես կարելի, ես կարելի ա։ Ինձ կարելի ա։ Քոնը հասկանալի ա։ Մերսի։ Ոչ, կարելի ա, նաև հասկանալի ա։ Շատ լավ, ես ուզում եմ իմանալ, լավ, կոնսերվատորիա, սա մի վայր է, որտեղ ուսում, կրթություն, արվեստ, պատասխանատվություն, այս ամենին ոնց ես վերաբերվում։ Փորձում վերաբերվել ամենայն ամենայն լրջությամբ, որովհետև եթե մարդ մուտքա գործում մի այդպիսի հաստատություն, ու պետքա պատվով այդտեղից դուրս գա։ Այսինքն, եթե չես կարող պատկերացնել ուր ես դու գնում, հիմա չկա գնալու, էլի։ Իսկ դու պատկերացրել ես արդեն։ Չէ։ Դեռ ոչ։ Չէ, դրան հասնելը դժվար է։ Որ բաժինն է քոնը։ Ժող վոկալ։ Ժող վոկալ։ Որ կուրս։ 4-րդ։ Ավարտում ես թե 5? Չէ, ավարտում եմ։ Ավարտում ես։ Շարունակելու ես, հա, ժողովրդական այդ ժողի մեջ, ոչ։ Ես ճիշտ եմ զգում, չես ուզում այդ, չուզելով ես գնացել, թե։ Չէ, ուզելով եմ գնացել, պրոստա հիմա արդեն ոչ որ վերջին եմ հասել։ Հասկացել եմ, որ իմը չի։ Չէ, ոչ թե որ իմը չի, այլ ավելի շատ մտածում երևի դերասանական ուղղվածությամբ գնա։ Ահա, այսինքն այս աշխարհը քեզ ավելի գրավեց, քան երաժշտությունը։ Երաժշտություն եւ դերասանական արվեստ, հաղթել դերասանական արվեստը, հա։ Չի հաղթել, բայց հնարավոր է։ Իդեպ, մենք քեզ համար անակնկալ ունենք, որովհետեւ երբ Տիգրանը իր առաջին քայլերն էր անում, հա, երգի ասպարեզում, առաջին երգ եւ տեսահոլովակ, ես նրա առաջին հերոսուհին էի։ Ահա։ Եվ դու ունես հնարավորություն դա տեսնելու, վայելելու։ Okay, իսկ հիմա ասա այն բոլոր բողոքները, տես Տիգրանն էլ էստեղ է։ Տիգրան, ես չեմ լսում, հանգիստ կարող ես ասել։ Հա, ես ասեմ։ Դու ասա, հետո Տիգրանից կհարցնենք։
Ես բողոքներ չունեմ, որովհետև ես շատ մեծ հաճույքով եմ աշխատել, երաժշտության ռիթմին շատ է դուր եկել, մինչև հիմա մտքիս մեջ երգում եմ, ինչ է լանեմ, ես քիչակե, քիչակե, հա, երգը տպավորված է իմ մեջ, ես երգի մեջ դերասանական խաղ եմ ցուցաբերել և փորձել եմ պարային շարժումներ, և Տիգրանը առհասար է այնքան համեստ, հա, հարմարվող մարդ է իրեության, որ ոչ մի խնդիր չի առաջացրել, ոչին, ոչ թիմի, եթե իհարկե մենք չենք առաջացրել քեզ համար։ Իսկ հաճելի եք աշխատել Լիայի հետ։ Չեմ կարող ասեմ հաճելի թե չէ, որտեվ առաջին տեսահոլովակն ա եղել, ոնց լարված ես եղել ու չեմ հիշում, չէ, առաջին հիշում ինչա կատարվել, հա, հիշում եմ վերջնական արդյունքը, որ արդեն նստած եմ եղել ու նայել եմ ինչ ենք ստացել, էլի։ Այդ գործընթացը ինչ-որ շատ արագ ստացվեց իմ համար, էլի։ Արդյունքից գոհ։ Արդյունքից գոհ։ Հա, գոհ։ Իսկ վճարել եք Լիայի դրա։ Դե հիմա հետ դուր փողեր այդ մարդու ինչի բա։ Այսինքն հետ դուր, այդ փողերը ողջ չկա։ Տեղում ծախսվել են։ Մինչև այսօր արդեն 6 տեսահոլովակ, հա։ Մենք որ դիտեցինք, սա առաջինն է, քանի տարի առաջ էր։ 2017 թե 18։ Դա 17-18 թվից հետո 6 տեսահոլովակ, բայց հիմա էլ չզբաղվելու երկարվեստով։ Չէ, զբաղվելու եմ, ուղղակի կփորձեմ հասկանալ մի հատ դերասանական ասպարեզում ինչ կարող եմ անել, նոր արդեն կվերադառնամ։ Դերասանական ասպարեզ ասացիր, իսկ կա նպատակներ նաև այնտեղ հեմ տանալու, ուսում ստանալու կոնսերվատորիայից հետո, թե պրակտիկան առաջին պլանում է։ Դեռ ոչ։ Դեռ ոչ։ Այն աշխարհը, որ քեզ դուր է եկել, Տիգրան, բավականին դժվար է, հա։ Եթե համեմատությամբ անցկացնենք վոկալի թե խաղի արվեստը մի քիչ ավելի շատ ժամանակ է պահանջում, աշխատասիրություն և շատ ժամանակ, արդյոք պատրաստ ես այս ամենին և պատրաստ ես ինքնազողություններին, որտև արվեստի աշխարհը ինքնազողություններ է պահանջում։ Կարծում եմ ցանկացած մարդ, եթե ընտրում է արվեստի ոլորտը, ինքը արդեն իր եսը ինչ-որ չափով դնում է երկրորդ պլան, որովհետև թե գրաֆիկի հետ կապված, թե մեծ աշխատանք պետք է տարվի ու ավտոմատ կերպով արդեն դու ստիպված ես լինում այդ ամենին հարմարվես։ Տիգրան, իսկ տեսակով այնպիսին ես, որ կարող ես դիմակայել հիասթափություններին, որովհետև այս ճանապարհը, հա, որը որ մենք ենք ընտրել, ոչ միայն դու, լի է հիասթափություններով, դժվարություններով և հաճախակի են լինում այնպիսի պահեր, որ ուզում ես ուղղակի թողնել և հետ կանգնել։ Արդեն եղել է տենց պահել, բայց քանի որ ստեղ նստած եմ, ուրեմն չեմ թողել։ Շարունակելու ես և պատրաստ ես, չէ՞ ես պայքարող ես։ Հա։ Հա, սիտքոմ, որի մեջ, որ նաև, բացի այն, որ ես նրա առաջին հերոսուհին էի, սիտքոմում ևս մենք միասին գործընկերներ ենք, խաղընկերներ ենք։ Այս սիտքոմը, որի մասին որ խոսում ենք, կոչվում է Կորած Փեսան, և Փեսայի մարմնավորած կերպարը Տիգրանն է։ Հետաքրքիր է։ 16 մասանոց հումորային սիտքոմ սերիալ։ Բավականին այսպես հետաքրքիր աշխատանքներ են միշտ լինում այդ պրոցեսի ընթացքում, հա, որովհետև տարբեր մարդիկ են, տարբեր դերասաններ, ռեժիսորներ, խմբակային արվեստ է, թատրոնը, ֆիլմը, իսկ վոկալը սա մի քիչ սոլո արվեստ է։ Երկու մասնագիտություններում քեզ ավելի խմբակայինն է ցկում, ոնց հասկանում ես։ Խմբակային աշխատանքները։ Հա։ Իսկ այդ աշխարհը ինչով է քեզ գայթակղում։ Դե յուրահատկությամբ ես կասեի։ Որն է յուրահատկությունը։ Սենց չեմ կարող բացատրել։ Օրինակ այս նկարահանումների ժամանակ դու հասկացար, որ ուզում ես շարունակել, հա, ավելի շատ դերասանական արվեստով, որովհետև ինչը դուր եկավ այդ նկարահանումների ժամանակ։ Պրոցեսը կարա լինի, կերպար կերտելը, բնավորություն ստանալ ընկերների հետ, ինչը քեզ շատ դուր եկավ, որ շեղվեցիր մի փոքր։ Պրոցեսը, ձեռք բերված փորձը, աշխատել նենց մարկանց հետ, ովքեր աշխատել են շատ ու շատ բարձր ռեյտինգային պրոյեկտներում, կլինի Full House, Արշկա, Սիրո Հասակ եւ այլ եւ այլն։ Եվ ի վերջո ես կարծում եմ շատ մեծ գործոն ունեցավ պրոդյուսերը, Արմենը Պետրոսյան, նույն ինքը մենչը, ով նաև քո երաժշտական կարիերայի պրոդյուսերն է եւ նաեւ դերասանական, ինչու ոչ նաեւ մեր սիտքոմի պրոդյուսերն է։ Դե Արմենի հետ սկսել ենք աշխատել 2017-18 թվականից ու մինչև հիմա սենց համառ ուժերով գնում ենք առաջ։ Հետաքրքիր է, հա, եթե գնալուց հետո սիտքոմը, ի՞նչ մեկնաբանություններ է ստացել, որոնք ևս քեզ ոգեշնչել են, որ շարունակես։ Կոնկրետ այս պայդրությամբ ինչ-որ մեկնաբանություններ չեմ կարող վերհիշել, որովհետև դեռ սիտքոմը այն փուլում է գտնվում, որ ինձ են ման գալիս, հենց ինձ կգտնեն, արդեն դրանից հետո պարզ կլինի շատ։ Այ դու դեռ շատ չես բացահայտվել, բայց սիտքոմի իդեպ սաունդթրեքը ևս երգում է Տիգրանը, ունի տեսահոլովակ։
փոքր 30 վայրկյանով։ Բայց այդ սիտկոմի սթաֆը դու նոր տեսալով ես նկարհանել, ինչպես է կոչվում երգը։ Երգը կոչվում է Մարդ Եղիր, նկարելա Կարեն Ամյան ռեժիսոր, երգի հեղինակն է Ռիչարդը Մատլենյան ու բարերի հեղինակն է Գրիգորը Կոկչյան։ Շատ լավ, ինչ նախագծեր ունես, ինչպես ես պլանավորում ես ամեն ինչ, ուր ես գնալու, ինչ ես մտածում այս ասպարեզում։ Կոնկրետ այս պայդերությամբ սպասում եմ հասկանամ սիտքոմից ինչ արձագանքներ կլինեն, կերպարի լավ ստացվելու, վատ ստացվելու վերաբերյալ, հետո արդեն պարզ կլինի հետագայում դեպի ուրեմն շարժվելու։ 23 թվականը կարծում եմ խոստումնալից կլինի շրջադարձային փոփոխությունների համար։ Բոլորիս մոտ։ Լավ, լավ է տրամադրված կարևորը։ Լավ, իսկ ընկերական շփումների եւ հարաբերությունների մեջ ակտիվ ես։ Շատ։ Շատ ընկերներ ունես եւ հասցնում ես ժամանակ տրամադրել։ Հա, միշտ։ Տիգրան, քեզ դուր գալիս է, որ քեզ ճանաչում են դրսում։ Նայած որ տեսանկյունից։ Այ որ տեսանկյունից է դուր գալիս, իսկ որ ոչ։ Դե հաճելի է լինում, երբ որ մարդկանց հայացքից հասկանում ես, որ դու այն մարդն ես, ում իրանք տեսել են ու հավանել են, սիրել են, բայց լավ տես, տպավորված, բայց դիրում են դեպքեր, որ ես նայում եմ, այդ մի քիչ այն չէ, էլի։ Ես նույնիսկ ճանաչում եմ պայծ, երբ որ բայց դեն չեմ անում բնականաբար, երբ որ քայլում ես եւ հետևից այդ կամ կողքից այդ անցնում են երկու հասուն կանայք ու վայ, ես են դերասանը, հելնայ, ու դա ասում են անգամ բարձր։ Որ դու լսում ես։ Դու չես լսում, հա։ Քանի առիթ ունենք ասեմ, հա, սիրելի։ Սա խոսքն ասեմ։ Սիրելի մարդիկ, սիրելի ժողովուրդ, սիրելի հեռուստադիտողներ եւ ճանաչողներ, իրականում այն հայացքով, ինչպիսին որ դուք նայում եք եւ այն արձագանքները, որ դուք թողնում եք, դա եւ տեսանելի է եւ լսելի է մեզ։ Ուստի առաջարկում եմ այդ ամենը անել այնպես գեղեցիկ, սիրուն եւ լավ արտահայտություններով, որ ժպտանք մենք, այդ ժպիտը պարգևենք ձեզ եւ ձեր օրն լավ լինի, մեր օրն ու տրամադրությունը լավ ընթանա։ Չէ՞ որ ես ամենը շատ ծանր աշխատանքի արդյունք։ Իսկապես, այո, դուք չգիտեք, թե տեսախցիկից այս կողմ քանի մարդ է աշխատում եւ որքան էներգիա, էմոցիա եւ աշխատանք է տարվում։ Նույնը բոլորիս մոտ։ Ինչը կարող է հունից անել Տիգրանին։ Ես հունից ընդհանրապես դուրս չեմ եկա։ Ընդհանրապես հիմա ինչքան փորձեք չի դարձել։ Հունից դուրս չի գալիս։ Ձեր չի։ Չէ։ Չես ներթայնանում ոչինչից։ Պետքա ես իմ ինչ աստիճանի։ Ո՞րն է այդ աստիճանը, ո՞րն է արտահայտությունը, արարքը, վերաբերմունքը։ Չէ, չի կարա լինի։ Չես ասում, որ չլինի ուղակի։ Ես հասկացա, ուղակի չես ասում։ Դե հիմա քեզ հունից անում, հագիս։ Հիմա արդեն ավտոմատ դու ես ավտոմատ քեզ մանիպուլյացիա ենթարկում։ Տիգնան լավ է սովորում։ Աշխատում եմ, հա։ Այսինքն սովորել չեմ սիրում։ Սովորել չես սիրում, աշխատասեր չես։ Չէ, աշխատասեր եմ, բայց սովորելու առումով չեմ սիրում։ Իսկ կարդում ես, որտեվ դերասանները, երբ որ չեն կարդում, դա վաղ թե ուշ երևում է։ Նոր եմ սկսում կարդալ, ամենասկզբում դեռ որ ընտրություն կար ընդունվել կոնսերվատորիա թե թատերական, չգնացի թատերական, որտեվ չէի սիրում կարդալ։ Ես էլ պետք էր կարդալ։ Կարդում ես։ Ուզում եմ սկսել։ Ինչից ես ուզում սկսել։ Չեմ որոշել։ Օգնենք քեզ։ Կարիք չկա Վարդմանյան հեքիաթներ, չէ՞։ Չէ, դպրոցական տարիներում հեքիաթները մի հիմա էլ կան։ Իսկապես ամեն տարիքում հեքիաթը որ կարդաս, նորովի ես ընկալում։ Մեր կյանքն արդեն հեքիաթ դարձա, Տիգրան ջան։ Ինչի մասին է խոսքը։ Քեզ շնորհակալություն եւ եւս մի տեսալուվա կարաչարքեն քո մասնակցությամբ մեր հեռուստադիտողին, քեզ մաղթենք հաջողություններ հետագայում, շատ մեծ էկրաններ, արդեն ոչ միայն, հա, հեռուստա էկրաններ, նաեւ լայն էկրաններ, ինչպես ասում են, եւ համոզված ենք, որ եթե աշխատասեր ես, ապա կհասնես քո նպատակների։ Շնորհակալ եմ շատ։ Երկը, որը որ լսելու ենք քո կատարմամբ։ Երկը կլսենք Սիրունիկա երկը, Գորի հետ Հակոբյան, որ դու հետ ենք ունեցել, ռեժիսորը եղել է Տիգրան Ավետիսյանով, իմ շատ լավ ընկերն է, երկը գրել է Գորը Հակոբյան։ Կարող ենք դիտել։ Շատ լավ, եւ ինչ իհարկե երկը լսել է եւ մեր հյուրին հրաժեշտ տալը, լիա, քանի որ արդեն մոտենում են, հա, քո նշած սիրոտոներ, շատ կարեւոր, իսկ ես գիտեմ, թե ինչպես են փայլում կանանց աչքերը, երբ գալիս է սիրոտոները, ի դեպ, կանայք սիրում են ականջներով։ Սուտա։ Ոնց։ Կանայք սիրում են շոշափելի նյութական նվեր։ Ոչ։ Բա ինչով։ Զգայարաններով։ Բա ականջները։ Ականջները հորինել են տղամարդիկ, որ էժան բրծնել, այսինքն մի երկու հատ սիրուն խոսք են ասում, կինը հավատում է եւ սիրում։ Այդ տղամարդկանց են բոլոր տղամարդիկ, լավ։ Այո, տղամարդկանց հորինել ասում, մի հատ ինձ կաս, ինչի՞ չես ասում, որ սիրում ես, ինչի՞ չես ասում, որ սիրում ես։ Որովհետեւ քանի որ կինը ավելի հաճախակի է դա ասում եւ բացարձակ չի լսում, սկսում է պահանջել, որ տղա, գոնե մի անգամ ասա էլի, որ հասկանամ դու այդ զգացողությանը, զգացմունքին ծանոթ ես, դա մնացել է դեր քո մեջ, թե ոչ։
Հասկացաք, այսօր հաջորդ անգամ կզանգեք Լիային, ովքեր շատ սիրում եք։ Սիրեք ու եղեք սիրված, իսկ մենք կփորձենք այդ ամենագեղեցիկ զգացմունքը նվիրել ձեզ յուրաքանչյուր առավոտ, եւ մինչ այդ ձեզ թող նվիրի այն սուրճը, որը պատրաստում է Enjoy, եւ որտեղ մարդիկ այդ ամենը անում են պարզապես սիրելով իրենց աշխատանքը եւ հաճախորդներին, իսկ հաճախորդները այնտեղ գնում են օրվա յուրաքանչյուր պահին։ Հայ, դեպ ինձ համար նաեւ սիրո արտա հայտ չամիջոց է, երբ ինչ-որ քաղցր բան է նվիրում քեզ, մտածելով, որ դա կքաղցրացնի և կբարձրացնի քո տոնուսը, քո էներգիան, քո տրամադրությունը։ Մի քանի կիլո կոնֆետ ուղարկեք մեզ TV-ի և մենք կնշենք Լիային և նրա տրամադրությունը կբարձրանա։ Իսկ առհասարակ, քանի որ ես չեմ տրամադրվում և մտադրվում սիրո տոն նշել, սիրո տոնին կարելի է ուղղակի շնորհավորել մեզ կամ ինձ, հա, մաղթելով սեր երջանկություն և լավ տրամադրություն։ Դա կանենք, դրանք խոսքեր են, որոնք բնականաբար սրտից են գալի ու կլինի, բայց սերը սեր է, երբ որ նաև շոշափելի է։ Շոկոլադ, ծաղիկ։ Ծաղիկ, շոկոլադ, ծաղիկ, Լիային մի քանի $100,000 դերուժի մեջ է ինձ։ Ես թող են անկուշտ է, տվեք, աշխատավարձը թող գնա տուն։ Աշխատավարձ, բայց սիրո դրսևորման հազար ու մի ձև կա։ Շնորհակալություն ձեզ, որ հետևում եք մեզ, ես իմ խառը ֆենի համար շնորհակալություն եմ հայտնում Ջուլհակյանին ու նրա թիմին, այնպես որ հուսամ, որ նրանք էլ են սիրով այդ ամենն անում, իսկ եթե ոչ, ինչ անեն, պետք է անեն, շնորհակալություն իրեն։ Իսկ ես իմ եթերային լուքի համար շնորհակալ եմ Sia Fashion-ին, իդեպ նա միշտ պատասխանում է իմ զանգերին և ուղարկում է ամեն եթերի հագուստը տարավար։ Դա էլ սիրո դրսևորում, տեսնում ես։ Դա սիրո դրսևորում է, շնորհակալ եմ, Sia IRP։ Շնորհակալություն ձեզ, իսկ մենք ես ամենը միշտ պատրաստում ենք սիրով, որտեղ անում ենք ոչ միայն ես ու Լիան, այլ աշխատում եմ մի ամբողջ թիմ, ովքեր միշտ սիրով այս եթերները պատրաստում են ձեզ համար։ Լավ մնացեք։ Ովքեր մեզ հետ են առավոտյան ախտանալու պրոցեսից սկսած։